Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը շնորհավորած է Էմանուել Մակրոնին։ Հայերու ցեղասպանության զոհերու 107-րդ ոգեգոճման արարողություն Մանդել Ելանապուլի մեջ։ Արգենտինայի մեջ Արևմտյան Հայաստանի հյուպադոսի գլխավորությամբ հարկանկի դուրս մատուցած են հայերու ցեղասպանության զոհերու հիշադակին։ Արցախի Կարաունչի մեջ նոր ճրադար կառուցված է։ Ադրբեջանը հայտնած է հայ զինծառայողի ձերբակալման մասին։ Այսօրով Անես Շիրազի ծննդյան օրն է։ Ճապոնացի հայակետը ներսես շնորհալի մասին քիթ հրադարակած է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը շնորհավոր է նախագահ Էմանուել Մակրոնին Ֆրանսիայի Հանրապետության նախագահ վերընտրվելու գաբակցությամբ։ Սիրելի ինգերներ, սիրելի հայրենակիցներ, գուզեմ բոլորիդ իմ շնորհակալությունը հայտնել 1894-ին 1923 թվականներուն հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի այսօրը ձեր հավատարմության եւ համերաշխության համար։ Ով կարող էր հավատալ, որ թուրքական հաջորդական օկուպացիոն կառավարություններեն պիտի պահանջեր 30 տարի փնիկ Արևմտյան Հայաստանի հայերու փնաչնչման ծրագիրը իրականացնելու համար, ովքեր հազարամյակներ ապրելով եւ քոյադեվելով իրենց պապենական տարածքին մեջ գերդած են քաղաքագրթություն։ Մանդել Երանապուլի մեջ նախագահ Արմեն Աբրահամյանի ուղերձը ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Արգենտինայի Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուպադոսությունը ապրիլի 23-ին Բուենոս Այրես քաղաքի Արարատ լերը խորհրդանշող հուշագոթողի մոտ միջոցառում կատարած է նվիրված հայերու թեմիրակորձված ցեղասպանության 107-րդ ոգեգոճմանը։ Ներկա գտնվողները Արևմտյան Հայաստանի Թրոշի ներքո հարկանկի դուրս մատուցեցին անմեղ զոհերու հիշադակին։ Մեր նահատակներու հիշադակին զագեբսակ տեղադրեցին եւ բարձրացային ընթերցեցին նախագահ Արմեն Աբրահամյանի ապրիլի 24-ի գաբակցությամբ ուղերձը։ Արցախ Հանրապետության Մարդունի շրջանի Քարահունչ համայնքի նոր թաղամասի համար 600 մետր երկարությամբ ճրադար կառուցված է։ Գյուղի մեջ ոռոգման ծուրի խնդիր ունինք։ Նոր ճրադարի կառուցումը խնդիրները գլուձե։ Ապահովված ենք նաև գազով, էլեկտրաէներգիայով, նշած է համայնքաբեդը, ընդգծելով, որ գյուղի 107 բնակիչները ամուր գարչած են հայրենի Քարահունչին։ Համայնքաբեդի խոսքով մարդիկ այսօրերուն զբաղված են գյուղատնտեսական աշխատանքներով։ Գյուղի սեփական եւ բարձագալած վարելահողերու 70%-ը մնացած է թշնամի դիրաբեդության տակ, այդ իսկ պատճառով ունինք վարելահողերու բագաս։ Բայց յուրաքանչյուր դնդեսություն չի դադարեցնել իր դնամերցին բանջարանապոստանային կուլտուրաներու մշակությունը։ Գյուղացիներու մեկ մասը անանձնապահությամբ կսպահվի, ներկայացուցած է համայնքաբեդը։ Ադրբեջանի պետական սահմանային ծառայությունը հայտնած է, որ Հայաստանի զինված ուժերու զինծառայող ձերբակալած է։ Ադրբեջանական ԶԼՄ-ները հայտնած են նաև ձերբակալված զինծառայողի անունը։ Ան Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու զինծառայող Էդուարդ Արթուրի Մարդիրոսովն է։ Հայկական կողմը այս տեղեկատվությունը առայժմ պաշտոնապես չհերքած եւ չհաստատած։ Հայ մեծ փանաստեաց Հովհաննես Շիրազը ծնած է 1914 թվականի ապրիլի 27-ին Գյումրիի մեջ։ Շիրազը հաջողած է Երևանի համալսարանի փանասիրական ֆակուլտետ, այնուհետև Մոսկվայի Քորգի անվան քրականության համալսարանի քրական բարձրակույն դասընթացներում։ Հովհաննես Շիրազի ստեղծագործությունները Հայաստանի մեջ լույս տեսած է ավելի քան 500,000 տպականագով։ Շիրազյան հորթապուխ եւ հայաշեն խոսքը երկար տարիներ հայրենասիրության եւ ազգապահպանման պատկանված է աշխարհասփյուր հայության սրդին։ Շիրազի ստեղծագործությունները թարգմանված են աշխարհի 58 լեզուներով։ Ամենաշատ թարգմանված է փանաստեղծի Քնարի անկին Քոհարը, բիբլիական պոեմը։ Մահացած է Երևանի մեջ 1984 թվականի մարտին, թաղված է Կոմիդասի անվան բանթեոնին մեջ։ Ճապոնիայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Արեք Հովաննիսյանը օրերս ընդունած է հայագիտություն ուսումնասիրող ճապոնացի Գարեն Համադային, որը քիրք հրադարակած է հայ ականավոր եկեղեցական քորձիչ, աստվածափան, փանաստեղծ եւ երկահան ներսես շնորհալի մասին։ Այս մասին հայտնած է Ճապոնիայի մեջ Հայաստանի թեսպանությունը։ Քիրքը ճապոներեն առաջին աշխատությունն է, որը ընդրադարձած է ներսես շնորհալի քորձունեության եւ հայ քրիստոնեությանը։ Քիրքի մեկ մասը համադան թարգմանած է շնորհալի աշխատութենեն քրափարով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Բռվեցեք տղեր, կռվեցեք քաշքոչ, ամեր կանգնած թշնամու առաջ, ցանկալի է մեզ միշտ ազնիվ մահը, հեռում են զանից ոսողին ահը, առաջ քեզ ախելենք։
Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։